Հարկման Հովանավոր Gold's Gym. Դեպի մեծրին հաղորդաշարը այսօրվան էս ցուցադրի Հայաստանի ազգային պրոֆեսիոնալ կամեք ֆեդերացիայի կազմակերպած մրցաշարերը։ Երեք պրոֆեսիոնալ մենամարտ Հայաստանն ընդդեմ Իրանի Հանրապետությունը։ Իսկ թե ով կախտի ինքներդ կտեսնեք։ Մրցաշարին մասնակցում են Հայաստանի կոնտակտային ոչի տարբեր ֆեդերացիաներ եւ գրանցված ակումբների լավագույն մարզիկները։ Տեղի կունենա նաև պրոֆեսիոնալ մենամարտեր Իրանի Իսլամական Հանրապետության եւ Հայազգի մարզիկների միջեւ։ Շնորհակալություն ենք հայտնում բոլոր այն մարզիչներին, ովքեր ընդունել են հրավերքը եւ մասնակցելու են այս դիտարժան մենամարտերին։ Մենամարտերը լուսաբանելու է դեպի մեծ ռինգ հաղորդաշարը հաղորդավար Էրիկ Օհանյանի գլխավորությամբ։ Շնորհակալություն ենք հայտնում Էրիկ Օհանյանին եւ հաղորդաշարին եւ մաղթում ենք բազում եթերներ։ Արդեն երկու ամիս է ինչ պատրաստվում ենք այս մրցաշարին։ Մարզիկները պատրաստվել են շատ լավ եւ վստահ են, որ հաղթելու են։ Այս մրցաշարին մասնակցելու են նաեւ Իրանի Իսլամական Հանրապետության պրոֆեսիոնալ մարզիկները։ Նրանք նույնպես պատրաստվել են այս մրցաշարին։ Մրցաշարը հուշամրցաշար է, որը անցկացվում է առաջին անգամ։ Ինչի համար է հուշամրցաշար, քանի որ այն նվիրված է մեր արցախյան ազատամարտի հերոս Ժիրայր Քոլոզյանին, ով իր բազում սխրանքներով լցրել է մեր արցախյան պատմությունը։ Մրցաշարի նպատակը այն է, որ մեր ամբողջ հայազգը ճանաչի մեր արցախյան հերոսներին եւ որ մեր բոլոր մանուկները մեծանան այդ հերոսների կատարած սխրանքների ներքո։ Մեր իրանցի ընկերները նույնպես գիտեն, որ այս մրցաշարը նվիրված է մեր արցախյան հերոսներին եւ նրանք մեծ ցանկությամբ եւ մեծ ուրախությամբ նույնպես մասնակցում են այս մրցաշարին։ Մենք նրանց նվիրելու ենք նաև մեր հերոսի հուշամեդալը, որպեսզի նրանք նույնպես իրենց դարակներում ունենան մեր հերոսների հուշամեդալները եւ նկարները։ Բոլոր մարզիկներին մաղթում եմ անվնաս մենամարտ եւ թող հաղթի ուժեղագույնը։ Շնորհակալություն եմ հայտնում դեպի մեծ ռինգ հաղորդաշարին, որը հնարավորություն է ընձեռում բոլոր մարզիկներին, թե փոքրերին, թե մեծերին, մեծ ճանապարհ դեպի պրոֆեսիոնալ աշխարհ։ Մրցաշարի մրցավարական կազմը լինելու է պրոֆեսիոնալ մակարդակի, գլխավոր մրցավարը ես եմ լինելու եւ ինչպես միշտ մեր մրցաշարերը եղել են արդար, այս մրցաշարը նույնպես խոստանում եմ, որ պետք է լինի արդար եւ գնահատվի արդար միավորներով։ Թող հաղթի ուժեղագույնը։ Բոլորին ցանկանում եմ անվնաս մենամարտ եւ վստահ եմ, որ բոլոր մարզիկները, ծնողները եւ հյուրերը գոհ են մնալու մեր մրցաշարից։ Հաջողություն բոլորին։ Դեպի մեծ ռինգ հաղորդաշարը այսօր ձեզ կցուցադրի Հայաստանի ազգային կամեք ֆեդերացիայի կազմակերպած Ժիրայր Քոլոզյանի նվիրված հուշամրցաշարի երրորդ պրոֆեսիոնալ մենամարտը։ Իսկ այսօրվա իմ հյուրն է ֆեդերացիայի փոխնախագահ Նաիրի Հակոբյանը։ Ողջույն Նաիրի։ Ողջույն Էրիկ ջան։ Նախ շնորհակալություն հրավերքի համար։ Շնորհակալություն նաև ձեզ նմանատիպ հաղորդում կազմակերպելու համար, որովհետև այս հաղորդումները մեր մարզիկներին ևս մեկ ճանաչում են տալիս ամբողջ աշխարհին։ Ահա տեսնում ենք մենք առաջին մարզիկին, որը ներկայացնում է Կարմիր Անկյուն։ Կարմիր Անկյուն, Իրանի Հանրապետություն, Մոջաթաբա Թալաբի, 75 կիլոգրամ։ Ահա նրանք դուրս են գալի իրենց դրոշով, իրենց մարտավկաներով։ Շուտվանից եք նրանց այդ ընկերություն անում, իրենց ֆեդերացիայի հետ համագործակցում։ Մոտավորապես արդեն 3 տարի համագործակցում ենք իրենց ֆեդերացիայի հետ։ Ջու բոքսինգ ֆեդերացիան է Իրանի Իսլամական Հանրապետության։ Բավականին լավ մարզիկներ ունեն, թե սիրողական, թե պրոֆեսիոնալ մակարդակի։ Այո, այո։ Յուրաքանչյուր տարին մեկ անգամ գոնե հանդիպում ենք նրանց հետ Հայաստանի Հանրապետությունում։ Իսկ դուք մեկնում եք նրանց մոտ, հրավերք ունենում եք։ Մենք հրավերք ունենում ենք, ուղղակի այս կորոնավիրուսի հետ կապված չկարողացանք մեկնել, բայց պատրաստվում ենք մեկնել Իրանի Իսլամական Հանրապետություն, որովհետև նրանք մեզ այնտեղ սպասում են։ Ահա, ահա տեսնում ենք Իրանի Հանրապետության մարզիկին, ռեֆերին մոտիկանում է, ես ստուգում եմ նրան պաշտպանիչները եւ տեսնենք, թե ով է կապուտ Անկյունը ներկայացնելու։ Այո, ներկայացրեցին կապուտ Անկյունը, ներկայացնեմ Հարություն Հակոբյան, 75 կիլոգրամ, որը ներկայացնում է Դուքենդո ֆեդերացիա Աբարան քաղաքում։
Մարզիչ Սմբատ Գևորգյան։ Ես Հարություն Կարկոյան եմ, ներկայացնում եմ Բուկենդո Ֆեդերացիան։ Իմ մարզիչն է Սմբատ Գևորգյանը։ Մասնակցելու եմ կամեկի օրենքներով։ Ես Սմբատ Գևորգյանն եմ, ներկայացնում եմ Բուկենդո Ֆեդերացիան։ Մասնակցելու ենք Ռինգ Արմենիա Մայթայի Ֆեդերացիայի մրցաշարին։ Իմ մարզիկն է Կակոյան Հարութը, պատրաստել ենք շատ լավ։ Մենամարտը խոստանում եմ դիտարժանան լինելու, ու թող հաղթի լավագույնը։ Ահա տեսնում ենք նրանց դուրս գալը մեր բոլորի կողմից սիրված երաժշտության տակ։ Նրանք ներկայացնում են Բուկենդո Ֆեդերացիան, ահա նրա մարզիչը ցույցներ տալով գալիս են երագույնը նրանց եթերում ծածանելով։ Այո, տեսնենք թե ինչպես կանցնի մենամարտը։ Մի երկու խոսքով Սմբատի մասին։ Սմբատին մենք շատ սիրում եւ հարգում ենք որպես մեր գործընկեր ու լավ սաներ ունի։ Այո, Սմբատը ունի բավականին լավ սաներ, էլ եւ սիրողական եւ պրոֆեսիոնալ մակարդակի։ Նա նույնպես շատ լուրջ է պատրաստվել այս մրցաշարին, ահա մարզիկները ողջունեցին իրար։ Ահա տեսանք, բայց հասակներով շատ տարբեր էին, բայց ասում են մենամարտում հասակները… Դե մենամարտում հասակները երկրորդական են, կարևորը քաշային կարգն է համապատասխանում։ Նայրի ջան, ես տեսնում եմ, որ դուք ձեր կազմակերպչական աշխատանքներում միշտ սաներին, երեխաներին այնպես եք պրոպագանդում, որ ոչ թե կռվել են սովորում, այլ սա սպորտ է և կարող են իրենց պաշտպանել։ Մի երկու կարճ խոսքով որտեղ կարող են այցելել ձեր մոտ մարզվելու։ Իհարկե սա սպորտ է և մենք վերաբերում ենք որպես ամենաառաջինը միջոցառում։ Մեր մոտ կարող են հաճախել քանաքերում, ավանում և հայրենիքում։ Կարող են զանգահարել, սիրելի հեռուստադիտողներ, կարող եք զանգահարել 093 67 24 42 և 099 94 67 64 հեռախոսը համարներով։ Դե ինչ, դիտենք մենամարտ են, կարծես թե նրանք երկուսն էլ պատրաստ են և թե ինչ կլինի։ Ահա տեսնում ենք ռեֆերին, որը հենց Իրանի Հանրապետությունից եկել է, ճիշտ եմ։ Այո, մեր Իրանի Իսլամական Հանրապետության ժու բոքսինգ ֆեդերացիայի նախագահն է ռեֆերին։ Այո, այո։ Եվ դիտենք ինչպես է նա վարում մենամարտը։ Ահա մարզիկները սկսում են իրեր հետախուզել, ահա մի անգամից մեր հայ մարզիկը, այո, բռնած ծունկ չի կարելի հարվածել, կարծես կարելի է հարվածել, ուղղակի ոչ երկար, մեկ կամ մաքսիմում երկու անգամ, և ահա այստեղ պետք է ռեֆերին միջամտել, ուշ է միջամտում, ինչը խնդիր է, կարող է շատ լուրջ վնասվածք ստանալ մեր հայ մարզիկը, ահա գլխավոր մրցավարը գոչեց ստոպ հրամանը, ահա կրկնապատկերն ենք տեսնում, այ այստեղ պետք է մի փոքր շուտ միջամտեր, այսինքն ձեռքը բարանոցից բռնած խփելու ժամանակ պետք է բաց թողի, խփումը մի հատ խփումը, որից հետո պետք է բաց թողնել, բաց թողի, հարվածի ժամանակ բաց թողնի, նա չարես դրաման ռեֆերին կանգնացես, գլխավորը կանգնացես, թարգմանիչը մոտիկացավ, նրան բացատրում է, հիմա նրան բացատրում է, այո, կանոնները, մեր ռեֆերին մի քիչ իրանց մոտ թայլանդական բռնցքամարտն է զարգացած, որտեղ մենք խոսենք դրա հետ, դրա համար նա չիմանալով արած։ Դե ինչ, շարունակենք։ Շարունակենք։ Այո, նորից սխալ հարված, կարծես թե այ այստեղ նորից նույն խնդիրը տեղի ունեցավ, էլի ռեֆերին ուշացավ բաժանելուց։ Այո, տեսնում ենք Դուկենդոյի ֆեդերացիայի Սմբատին, որը ասում է բացատրեք, որ պետք չէ։ Սմբատ ջան, հասկանում ենք, մի քիչ տեսնենք, նյարդերը տեղիք է տվել Սմբատի մոտ, իհարկե հասկանալի է, ոչինչ, բոլորի մոտ է լինում, ահա նորից ենք տեսնում կրկնապատկերը, լավ պաշտպանվեց տղան, ահա ևս մեկ անգամ իմիջայլոց իրամի, ինձ թվում է նկատողություն կտա գլխավորը և դրանով իհարկե մարզիկին կբացատրեն
Ահա։ Իրանի մարզիկն էլ է բավականին պատրաստված։ Այո, մենք տեսնում ենք ռեֆերին փոխվեց, շնորհակալություն ենք հայտնում կազմակերպիչներին, գլխավոր դատավորին, որ ռեֆերին փոխեց եւ կարծես բացատրում է ավելի մանրամասնորեն, որ չի կարելի։ Այո, գլխավոր մրցավարի եւ ֆեդերացիայի նախագահի հետ համատեղ որոշմամբ փոխվեց ռեֆերին, որովհետեւ այս մարզաձևում ավելի շատ պետք է ծնկի հարվածները, բռնած ծնկի հարվածները քիչ լինեն, մոտավորապես 1-ից 2 անգամ։ Ահա, ռեֆերին բացատրեց։ Ինչ է կատարվում հիմա։ Եվ հիմա շարունակենք դիտել։ Բայց Կարմիր Անկյունի մարզիկն զգացվում է, որ վստահ է արդեն, թեկուզ մեր Կապույտ մարզիկը, Կապույտ Անկյան մարզիկը նույնպես լավ կարգավիճակում է, բայց ավելի համեստ է։ Բավականին ֆիզիկապես պատրաստված է մեր Կապույտ Անկյան մարզիկը։ Տեսնենք, թե ինչ է լինում, այհա զգուշացնում է կողայիններին ուշադրություն կենտրոնում։ Իմ կարծիքով ճիշտ էր փոխել ռեֆերին։ Շատ ճիշտ էր, շատ ճիշտ էր։ Որպեսզի մարզիկները ավելով վնասված չստանան։ Դե լավ, տեսնենք ինչ կլինի։ Օյ, այստեղ շատ ծանր հարված ընդունեց մեր հայ մարզիկը, նոկդաուն։ Նոկդաուն ենթարկեց, հեսա կտեսնենք, ահա ձեզ կրկնապատկերը, այո։ Այ, ես միշտ ասում եմ, հարվածային սպորտում ձեռքերը տեղում չեղան, այսինքն դեմքի մոտ չեղան, հարվածը բաց թողելու, եւ այսպես տեսանք իրանցի մարզիկի նոկդաունի ենթարկած, նրանցից են տալի առաջին օգնություն, եւ բժիշկը կարծես կորոշի, շարունակում է թե ոչ։ Բայց լավ հարված բաց թողեց, ուժգին հարված էր, որը այո, Իրանի մարզիկը բավականին վստահ է եւ մտածում է երևի, ահա, որ մենամարտը կարծես վիճում է, որ ուրախadir լինենք։ Այո, մարզիչը միշտ մարզիկի համար ցավում է, ես դրան կողմ եմ, բայց կազմակերպիչներն էլ պակաս չեն, ահա նորից տեսանք կրկնապատ։ Շատ ծանր արված էր։ Դե ձերքը տեղում չէր նայել, իրոք դու էլ ես հասկանում, նայի ձերքը ներքև էր, ոտքի արվածը դիպուկ կամ եկի կանոններով ոտքով գլխին, քանի միավոր ստացավ բացի նոկաուտը, նոկդաունը։ Ոտքով գլխին կստանա 2 միավոր։ 2 միավոր։ Այո։ Այո, առավելություն եք տվել, որ մարդիկ կարող փորձեն միշտ վերև հարվածել։ Միշտ վերև հարվածել։ Լավ գաղափար է։ Իսկ պաշտպանության դեպքում միավոր չի գրանցվում։ Նորից էր ուզում նույն հարվածը։ Այո։ Ահա, տեսնենք։ Զգացվում է, որ նրանք պրոֆեսիոնալ մենամարտերի առաջի քայլերի մեջ են։ Այո, երկուսն էլ առաջի քայլերի մեջ են, եւ մենք այս նորից ծնկով, ահա, նորից ծնկով եւ ռեֆերին չթողեց, այո։ Շարունակեմ խոսքը, Սերիկ ջան, նրանք առաջին, նրանց առաջին պրոֆեսիոնալ մենամարտն է։ Այ, այ հարվածները նայեն կներեք Նայրի ջան, ու տեսնում ենք, որ անթադ կանգնացնում է ռեֆերին եւ շարունակել է տալի, քանի որ բռնած սովոր է տղան, այո, նորից բռնեց, պետքա բաց թողես տղաս, ահա, նորից ստոպ տվեց, միջամտեց ռեֆերին, միջամտեց եւ ստոպ տվեց, մարտը հայտարարեց, ինչեւ է, այ, լոգիկ հարվածնել, ահա, իմ կարծիքով արդեն մի քանի անգամ բացատրելուց հետո իրանցի մարզիկը հասկացավ, որ մի բռնելուց պետք է ընդամենը մի հատ ծուն խփի։ Դե հա, առաջի քայլերի մեջ պրոֆեսիոնալ քայլեր անելուց սխալներ լինում են։ Տեսնենք դե, ահա, նորից նրա սխալները ցույց տվեցին, որ բռնած ծունկ է խփում։ Այո, այո, շատ ուժգին հարված է, վնասվածք է ստացել, ահա ռեֆերին բոլորին ասում են, որ այն կողմ գնա, եւ փորձենք, տեսնենք շարունակում է հայ մարզիկը թե ոչ։ Բացի այն, որ ծնկի բաց թողած սխալ հարվածներից բացի, իրանցի մարզիկը ուժեղ է, զգացում է, արագ է։ Այո, պատրաստված է ու ինքը զբաղվում է։ Այո, մեր մարզիկը մեծ լավ հարված տվեց, էլի չի կարելի։ Լավ, տեսնենք թե ինչպես են փորձում կամեկի կանոններով հաղթող դուրս գան այս մրցաշարում։ Կլինչ բռնված չի թույլատրվում կամեկում։ Ահա, ահա, ահա։ Մեր տղայի հարվածները տեղ չի հասնում, ուղղակի որտեղ նա մարզահասակ է, հարվածները ընդունում, այո։ Մարզիկը լավ մեր առությունը։
Հա, մի քանի հարվածը դա։ Քթի վնասված կունի, ես տեսնում եմ այնտեղ, Արնա ոսում է, ահա բժշկի օգնությանը դիմեցին։ Այո, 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 այո։ Այո, այսքանից հետո եթե մեր կապուտանկյան մարզիկը շարունակում է, դա էլ է մեծ քայլ։ Իհարկե, դա շատ մեծ քայլ է, որովհետև նա ցույց է տալիս եւս մեկ անգամ, թե ինչքան ուժեղ է պատրաստվել այս մրցաշարին։ Ահա կողային մրցավարներին ցույցում եք տալի, որ հաստատ տեսնում եք, եւ ինչ, մենամարտը շարունակվում է։ Այո, դիտենք։ Նորից նույն բռնվածքը, այո, բավականին ծանր արված ընդունեց Իրանի մարզիկը։ Ահա, բայց շատ, բայց պետք է լիներ շարունակական։ Շարունակական պետք է լիներ։ Կարծես ընկեր Սմբատը շատ է բարգացել իր մարզիկի վրա, բայց նորից նույն բռնվածքը։ Իմ կարծիքով Կարմիր Անկյան մարզիկը տայբաքսյոր է, որովհետև շատ շուշուտ է բռնվածքանում։ Դա էի ուզում ասեի, նրանք զբաղվում են տայբոքսով, իր մարզիչը նույնպես տայբոքսի մրցաշարերի աղթող է, տեղում է, այնտեղ նրա սեկունդանտն է։ Մարզիկներին սպիտակ անկյուն ուղարկեց, տեսնենք թե ինչ կլինի։ Դե ինչ, շարունակենք մենամարտը, գլխավոր դատավորի կողմից կանգնացած մենամարտը։ Ահա իրանցի մարզիկը նորից հարցակվեց, ձախաչարվածները, այլի էլի կնշմռնված հարված մեր հայ մարզիկը։ Վնասվածք է ստացել ծնկի հարվածից, որը պետք չէր, կարար չլիներ, դե, բայց պրոֆեսիոնալ առաջի քայլերում ահա նորից շատ ուժգին հարված ստացա։ Ինձ թվում է նա նրա դիմադրողականությունը շատ բարձր է, որ դիմանում է այդ հարվածներին, բայց ինչևէ։ Ահա ստոպ տվեց էլի ռեֆերին, երևի բժշկի միջամտությունն է հարկավոր, որ նրա դեմքը շատ արունը քթի ծառուն է գալի, բայց վերջացավ։ Այո, այո, ճիշտ որոշում, իմ կարծիքով նույնպես ճիշտ որոշում էր։ Մարզիչի որոշմամբ դադարացվեց մենամարտը։ Կապուտանկյունը ներկայացնող մարզիկը վնասվածքի պատճառով հրաժարվում է մենամարտը։ Ճիշտ արեց ընկեր Սմբատը եւ մարզիկը, որ չթողեցին շարունակեն։ Դե ինչ, տեսնում ենք Իրանի մարզիկա որպես հաղթող այսօր։ Նա իրենց դրոշն է գցել մեջքին եւ իրանցի մարզիկը կարծես իր մարզիչին գրկում է, այո, նա իրեն մարզիչն է գրկում եւ ողջունում է, որ դա նրա հաղթանակն է։ Ահա, տեսնում ենք։ Ոչինչ, սա պրոֆեսիոնալ մենամարտ է, Էրիկ ջան։ Պրոֆեսիոնալ մենամարտի առաջի քայլը։ Այո, առաջի քայլերն են եւ հուսով եմ, որ հարությունը մյուս անգամ ավելի լավ կպատրաստվի։ Այո։ Ես վստահ եմ, որովհետեւ նա ֆիզիկապես շատ ամուր ուժեղ տղա է եւ կամքով նույնպես ուժեղ է, ու վստահ եմ, որ մյուս մենամարտին կհաղթի։ Ես նորից ողջունում եմ Սմբատ Գևորքյանին, որ պատրաստում է նոր մենամարտների։ Նաու շնորհավորում եմ հենց իր մարզիկին մասնակցության համար, իսկ իրանցի մարզիկին շնորհավոր հաղթանակի համար թող պահի հաղթանակը եւ կարողանա փաստորեն մի երկու խոսքով ամփոփենք այս մենամարտը։ Սկզբից ռեֆերին սխալ դատելու համար գլխավորը կանգնացրեց, նրան դուրս հրավիրեց, անցավ երկրորդ ռեֆերին եւ շարունակեց ցուցումներ տալը։ Ծնկի հարվածը բռնված կլինչ կոչված հարվածներ չի կարելի, եւ շարունակեցին, բայց ինչ ճիշտ իրանցի մարզիկը միավորներով էր առաջ։ Իհարկե, իրանցի մարզիկը հաղթեց իր միավորներով։ Տեսնում ենք իրանցի մարզիկին ցույց են տալի թարգմանիչով, թե մենամարտի մասին ինչ կխոսի։ Ինչ է պատմելու, այո։ Մուսովը خیلی خوب بود، صفش بالا بود. حریف خیلی قوی داشتم. ولی با لطف خدا و
زحمتش مربیم برام کشید و تمریناتی که داشتم تونستم ناکوتش کنم. لاف اوژغنا دژوار ایران بارابلم ایران موت استواس هوکنالم اینزی با مردچی شاد می اینزی هوکنالم میچف هیما قران بارابم ایران خاطرنا. عربستان کشور خیلی عالی و مردمای با فرهنگ. خیلی ممنونم از مهمون نوازیتون. انشاءالله تا مسابقه آخرمون نباشه. اسم لاف یرگیرنا جوگوفنری لاف مارتن Uzumem verçiyan kam çilni galüem hayasta merdici ama. Beri ben çok iyi. Հաղորդման հովանավոր Gold's Gym.